Bak aynen markası yer. Tapak da sesler ben de orada söyleyeyim. Ne satar abi şimdi? Şarkı. Tamam Gustav. İşte. Այո, կարակ մեղեր փտացրած կա։ Բան նախնային վերջապայության ընթացքում դեր է պատանը տեղի չունեցել, բայց շարժվում է ըստ օրվա կարգավիճակի։ Չափաբաժինների ամբաժանը, պարոն Մարտարի, ասացան դեր ամբաժանների չափաբաժինը։ Հաստատուսա ինքը։ Ահա։ Մեջքի փնել։ Nasıl planlar? Amin işler. Hasta? Düştü et biz.